շատ թվով ազատամարտիկներ, որոնք որ չունեն ապրելու տեղ, բայց Վահագն Հովնանյանը հող է դիրում, հա, ամրապնդելով Չիմ Քարդաշյանի ընտանիքը Հայաստանում։ Չեմ կարող հասկանալ, հա, արդյոք ճիշտ չէ լինի այդ հողի դտորը մի օլիգարխին վաճառվել եւ այդ գումարները մի 5-6 օգու ընտանիքի ազատամարտիկի դրամատրել։ Ոնց հասկացա ակտիվորեն հետևել եք, հա, Քիմ Քարդաշյանի Հայաստանին այցելել։ Չունի, որ Քիմ Քարդաշյանի միջոցով մեր մասին դեպի իմանալ, հա, եւ դեմեմ, որ մեր մամուլն էլ է դրա մասին ասում մշտական, որ Քիմ Քարդաշյանի միջոցով բրենդը այդ Հայաստանի մասին ինֆորմացիա բաժանեց, իսկ ամբողջ աշխարհը խոսում է, որ Քիմ Քարդաշյանը փոքրիկ երկիր եկավ Հայաստան, որտեղ որ ցեղասպանություն է։ Ուրեմն մենք այդքան թույլ ազգ ենք, մենք այդքան անուն չունենք, որ Քիմ Քարդաշյանի ֆիգուրայով, կանգնելու ձևով կամ իր նկարանված կլիպներով պետք է իմանան Հայաստանի մասին։ Ցավում եմ, բայց փաստ երևի։ Բայց չէ, փաստացի որևէ մեկին միջոցով հնարավորություն չէր եղել ինչի, Արգենիս, մեր Հանրապետության նախագահի միջոցով, հա, մեր ելույթների միջոցով, մեր ամբողջ ուրեմն ինչքան միջոցառումներ է կազմակերպում ապրիլի 24-ի կապակցության, ինչքան հյուրեր են հանդիպելու, ուրեմն պետությունների նախագահների միջոցով չեն իմանում ցեղասպանության, Քիմ Քարդաշյանի կանգնելու ձևից կամ ֆիգուրայից պետք է իմանան։ Պաստորեն ստացվում է տենց։ Չէ, չի ստացվում տենց, դա տենց մամուլն է ներկայացում։ Ոչ, մամուլը չի ներկայացում, համաշխարհային մամուլն է մարտած։ Ես ձեզ մամուլի ներկայացուցիչներին խնդրում եմ հարց եմ մի հատ տալի։ Դուք գոհ եք, որ դա տենց է։ Ոչ մեկ չի պատասխանել, այնքան դուք չեք եք նշում։ Դուք ես սխալ եզրակացություն եք անում, մենք ենք այստեղ հարցեր տվողը, չէ՞։ Դուք հարց մի տվեք մենք։ Ուրեմն ես